Որպեսի ասեմ, բարի հոգեբանական վիճակը ճիշտ պատկերացնեք, մեր տղաներից Տիգրանը 1000 փառք բոլոր մեր ընկածներին, որը հետո զոհվեց հոկտեմբեր 19-ին, 1 տու պլուսկով առանց չափազանցնելու փոխեց SVD տիպի հրացանի հետ։ Ամսի 2-ին առաջի անգամ ես նոր շփվել եմ Կարեն Ջալավյանի հետ, երբ նախագահն արդեն վահ 2-ում էր։ Եթե հրամանատար պանիկա մեջ չդա, նշանակում է ինքը չգիտի ինքը ինչ անում։ Եթե չգիտի ինքը ինչ անում, ինքը չի կարող դնել խնդիրներ։ Բայց մենք տեսնում ենք սպաներ, որոնք կոնկրետ գալիս էին A-կետից B-կետ էին գնում, նրանց դեմ դրված էր խնդիր, նրանք շատ լավ գիտեին իրենց անելիքը։ Շատ հետաքրքիր իրավիճակում ա եղել մեր առաջին հանդիպումը Կարեն Ջալավյանի հետ։ Ու դեռևս պարզ չի, թե եթե ամսի 5-ի հարձակման մեր փորձը չլիներ, մենք տվյալ պահին ադրբեջանցիներին չդիմավորեինք հենց իրենց քթի տակ Արեգայի մատույցներում, եթե նրանք հասցնեին բացազատվեին անտառներում, արդեն հետագայում ինչ տեղի կունենար։ ՊԲ եւ ոչ մի ներկայացուցիչ չի ներկայացել, ուրեմն չախմախ անդամաս մեր պաշտպանական դրված բնագիծը, մեր դեմ չի դրել ոչ մի խնդիր, չի քննարկել մեր անելիքները, կառավարման զրո բացակայություն այդ հատվածում։ Ադրբեջանցիների կողմի շրջափակման վտանգ չի եղել, անտանելի մարտեր չի եղել, որոնց արդյունքում հնարավոր չլիներ պահել այդ հատվածը, չի եղել կողանցման փորձ, որի արդյունքում նորից հնարավոր է այդ պաշտպանությունը իրականացնող խմբավորումը մնալ շրջափակման մեջ։ Ախպերս մարդկանց պատրաստելով Ռեմբո եք սարկում մեր գլխին։ Պարոն գեներալ, դուք ասացիք, որ ձեր ձեռքերը կտրեն, դուք չեք ստորագրի։ Ուրեմն հիշեք, մոբի պատրաստության զրո մակարդակի մեջ դուք ունեք ձեր պատասխանատվությունը։